Հայաստանի Հանրապետության բանակի կազմավորման 26-րդ տարեդարձի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 3-րդ բանակային կորպուսի հրամանատար Գյորգի Խաչատուրովի նախաձեռնությամբ հունվարի 25-ին Գավառ քաղաքի մշակույթի պալատում անցկացվեց ոգեկոչման ցերեկույթ, նվիրված Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 3-րդ բանակային կորպուսի ՍՊԱ Սակրավոր 2013 թվականի հոկտեմբերին մարտական առաջադրանքը կատարելիս զոհված և հետմահու մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի արժանացած Գյորգի Գագիկի Մնացականյանի հիշատակին։ Արարողությանը մասնակցում էին հերոսի ծնողներն ու հարազատները, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 3-րդ բանակային կորպուսի զինծառայողներ, Գեղարքունիքի մարզպետարանի, Գավառի քաղաքապետարանի ներկայացուցիչներ, մանկավարժներ, դպրոցականներ։ Այսօրվա միջոցառման նպատակը կայանում է մատաղ սերնդի մեջ արմատավորել հայրենիքին նվիրվելու անսահման գաղափարը և մարդու արած կատարած գործունեությունը ճիշտ գնահատել։ Բոլորս քաջատեղյակ ենք մեր երկրի առջև ծառացած մարտարավերները և այդ մարտարավերների հիմնական չափորոշիչը պայմանավորված է, թե ինչքանով մենք կարողանանք դիմագրավել մեր զինված ուժերն են, անձինս մեր հայոց բանակ։ Ցերեկույթը մեկնարկեց Գյորգի Մնացականյանի մասին պատմող արձվակարծի արխիվը ֆիլմի ցուցադրությամբ, որում ներկայացվեց Գյորգի անհատը և զինվորականը։ Հպարտ ենք, որ ունենք Գյորգիի պես անձնվեր զինվորներ, ովքեր իրենց կյանքը պատրաստ են և զոհում են անուն երկրի, և տխուր են, քանի որ ֆիզիկապես Գյորգին մեզ հետ չէ։ Իմ երախտագիտությունը Գյորգի ծնողներին, նրանց, ովքեր ծնե մեծացրել են Գյորգին, Փառք Գյորգի հիշատակին թող խաղաղություն լինի բոլորիս։ Արձվակարծի հերոս Գյորգի Մնացականյանին ուղղված հիշատակի և ոգեկոչման խոսքերով հանդես եկան նաև զինվորականները, մանկավարժներն ու քաղաքային իշխանության ներկայացուցիչները։ Պոետի հոգի ուներ Գյորգին, կարդում ենք նրա գրվածքները այսօր և իրոք ապշում ենք, ինչքան հայրենասիրություն կարող է լինել մարդու մեջ։ Իրոք շատ ցավալի է մեզ բոլորիս համար երիտասարդների կորուստը, կրկնակի ցավալի է իրենց ծնողների համար, բայց մենք պարտավոր ենք հպարտանալ նրանցով, նրանց անվանք, նրանց արած գործով, քանի որ մենք սերուններ պիտի դաստիարակենք նրանց անունով։ Հավերժ Փառք մեր բոլոր զոհվածներին, հանձինս մեր շատ սիրելի Գյորգին։ Գյորգի կորուստը մշտապես մեզ ցավ է պատճառում, բայց ամեն անգամ նրան նվիրված միջոցառումներ կազմակերպելը կամ այդ միջոցառումներին մասնակից լինելը մեծ հպարտությամբ և պարծանքով է լցնում մեր բոլորի հոգին։ Կրկին համոզվեցինք, որ հայրենիքին, զինակից ընկերներին կյանքը նվիրաբերելը դա գիտակցված մահ է, այսինքն անմահություն։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 3-րդ բանակային կորպուսի հրամանատարի տեղակալ Հայկ Պետրոսյանը ընթերցեց կորպուսի հրամանատար Գյորգի Խաչատուրովի երախտիքի խոսքը և նրա կողմից շնորհակալագիր հանձնեց Գյորգիի ծնողներին։ Ցանկանանք խաղաղ երկինք մեր բոլոր բանակային կորպուսներում, մեր հայրենիքի բոլոր սահմաններում լինի խաղաղություն, անամպ երկինք և մեր առողջարարությունը մեր զինվորների թե սպաների լինի խաղաղ երկինքի տակ։ Խորհրդ շնորհակալություն եմ այդ սիրելի ներկաներ ձեզ բոլորից, որ այսօր գտնվել եք մեր կողքին, մենք մենակ չենք, հարգելով իմ որդուն ներկայացել եք և մեզ սփոփում եք, ձեր յուրաքանչյուր ներկայությունը մեզ սփոփանք է, հարգանք, որի համար մեծ շնորհակալություն եմ հայտնում ձեր բոլորից։ Ոգեկոչման ցերեկույթը եզրափակվեց Գավառի մշակութային հաստատությունների սաների երաժշտական կատարումներով։ Օրվա արդիվ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 3-րդ բանակային կորպուսի Գեղարքունիքի մարզը ներկայացնող 5 զինծառայողներ ստացան կարճատև արձակուրդ։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, ԵՂԱՄԱ օր։